Սակայն կրթության եւ գիտության մասին օրենքը առաջին ընթերցմամբ ընդունվեց, պարոն Գաբրելյան, օրենքի ընդունումից հետո ցույցեր են անում Թատերական ինստիտուտի եւ Գեղարվեստի ակադեմիայի ուսանողները, իրենք պնդում են, որ այդ օրենքով կան ինչ որ դրույթներ, որոնց արդյունքում փաստորեն երկու հաստատությունները փակվելու են եւ միացվեն Մանկավարժականի կուլտուրայի ֆակուլտետին։ Ինչ է ձեզ այս մասով հայտնի, որովհետեւ իրենք պնդում են, որ այդ խնդիրը իհայտ է եկել օրենքի ինչ որ դրույթների արդյունքում։ Կարող եք պարզաբանել, ինչի մասին է խոսքը, կա արդյոք նման վտանգ, եթե այսպես ձևակերպեմ, թե ոչ, եւ մի հարց էլ կապված չորեքշաբթի օրվա հարց ու պատասխանի ընթացքում փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հայտարարության հետ կապված Սյունիքում այդ խնդիրներին, եթե նա որը պարզաբանեք, խնդրում եմ, իր այն հայտարարությունը, որ կա Ադրբեջանի հետ պայմանավորվածություն առանց գրավոր տարբերակի, որը վերաբերում է Դավիթ Բեկ Գորիս ճանապարհահատվածին, ինչի մասին է խոսքը, եթե կարելի է մի փոքր պարզաբանեք, որովհետև վստահության սրա հետ կապված նաև փաստաթղթեր էին հրապարակում ընդդիմադիր գործիչները, շնորհակալություն։ Առաջին մասով ասեմ, որ այդ օրենքով չի կարա բուհի անուն նշվի եւ այլն եւ այլն, խնդրին եթե ցույց են անում, ես կարող եմ վստահեցնել ձեզ, որ մեր պատգամավորները համապատասխան հանձնաժողովի, այդվում հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը, վստահ եմ ինքն նույնպես հետևել այդ ցույցին, եւ ավելի քան վստահ եմ, որ կամ իրանց որոշակի ֆորմատով հանդիպում կլինի, կամ այլ ֆորմատով գուցե այցելություն ընդեղ լինի, այդ մասով կարող եմ վստահեցնել, որ իրենց դժգոհությունը հաստատ լսելի կլինի, բայց չէ, օրենքով, այդ օրենքով չես կարող ինչ-որ բուհի մասին, բուհերի անուններ օրենքում նշված չեն, դրա համար եմ ասում, ինձ համար մի քիչ անհասկանալի է, հատկապես նաև որ իմ մասնագիտական ոլորտը չի, իմ հանձնաժողովը չի, ավելի քան վստահ եմ, ոչ ասում, որ ինչպես դուք եք հետևել համապատասխան ոչ միայն նախարարությունը, այլ նաև հանձնաժողովը, ազգային ժողովի, վստահ եմ առաջիկայում, գուցե այս խոսակցության ընթացքում անգամ այդ պայմանավորվածությունները կան, որտեղ գիտեմ, որ նմանատիպ ցանկություն կար հանդիպել, հասկանալու համար խնդիրները։ Երկրորդ մասով վստահության ավելացնելու բան չունեմ, պարոն Ավիդյանը նշել է, եւ եթե չեմ սխալվում, նախորդ տարի դեկտեմբերի 19-ին նմանատիպ ինչ որ հայտարարություն պաշտպանության նախարարությունում կար, որ աշխատանքներ են տարվում։ Իսկ փաստաթղթի մասով ես ամեն դեպքում, տեսեք, տեղաշարժա չէ եղել, ամեն դեպքում որոշակի պարոն Գևորգյանը կմանրամասնի, ես պարզապես անդրադառնամ այդ փաստաթղթերից ինչ որ մեկին, հա։ Իմ Facebook-յան էջում էլ բերեց նմանատիպ ինչ որ փաստաթուղթ։ Ժողովուրդ ջան, այդպիսի փաստաթուղթ, եկեք հենց հիմա գնանք իմ աշխատասենյակ, 300 հատ այդպիսի փաստաթուղթ կազմենք ցանկացած բովանդակությամբ։ Այսինքն ի՞նչ է այդ փաստաթուղթը, A4 ֆորմատի թղթի վրա համակարգչով հավաքած տեքստը, որի մեջ ինչ ասես գրում են, եւ դա տարածում են 100%-անոց ճշմարտություն։ Ես էլ ասում եմ, լավ, եթե այդպես է, եթե արդեն այդ աստիճանի է հասել այդ մանիպուլյացիան, եկեք հենց հիմա գնանք իմ աշխատասենյակ, ձեր ցանկացած ուզած տեքստը գրենք, այդտեղ ռուսերենով, անգլերենով, հա, նաև կախված թե որ երկրի հետ ենք ուզում դառնանք, ուզում ենք անգամ չգիտեմ թարգմանություն անենք, ադրբեջաներենով գրենք եւ ասենք ներկայացնենք, որոնք այդ X պաշտոնյան նախքին, որոնք այսպիսի կապ ունի եւ այսպիսի համաձայնության եք, այդ թղթերը, իրանք թղթեր են պարզապես, որոնք նույնիսկ ասում յուրաքանչյուր համակարգչից օգտվող այդ Word-ով տեքստեր հավաքողը կարող է գրել, որևէ հայտարարեց այդ մասին նաև ազգային ժողովում, պատգամավորի կողմից, եթե չեմ սխալվում, Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից հնչեց այդ հարցը, պարոն Ավինյանը պատասխանեց, որ չկա նման բան, ինքը տեղյակ չի որևէ այսպես հուշագրի ստորագրման եւ այլն եւ այլնի մասին։ Ինչ վերաբերում է ճանապարհին, ապա դուք գիտեք, որ օրինակ Գորիս խափան հատվածում 21 կիլոմետրը անցնում է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններից դուրս, այսինքն Ադրբեջանի տարածքով միջազգայինորեն ճանաչված էլի սահմաններից, բայց ոչ մի վարկյան այդ ճանապարհը չի փակվել, դա այնպես չի, որ պիտի, չգիտեմ ինչ, համաձայնագրերով լինի այս պահին, դա պայմանավորվածությունների արդյունք է, որ այդ ճանապարհը պիտի գործի եւ գործում է, ոչ մի վարկյան ադրբեջանցիների կողմից այդ ճանապարհը չի փակվել։
Այսինքն դուք պնդում եք, որ Սյունիքում անհանգստացնող որևէ գործընթաց չկա, որովհետև մարդու իրավունքների պաշտպանն էլ է պարբերաբար անդրադառնում այդ թեմային, նաև իրենց ազատ տեղաշարժը, նկատի ունեմ ադրբեջանցիների եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչը դուք նորմալ եք գնահատում եւ պարոն Գաբրելյան, նաև դուք ասացիք, որ լրագրողների խնդրի հետ կապված դուք ասացիք, որ կարող են գնալ եւ այլն, բայց լրագրողներից մեկը արդեն իսկ ասել է, որ օրինակ երբ որ իրենք նկարահանման են եղել մի բնակչի մոտ, իրենց եկել է ազգային ապտանգության ծառայության սպան եւ դուրս է հրավիրել ասելով, որ պետք է լինի ծառայության տնօրենի թույլտվությունը։ Ուզում եմ ասել, օրինակ կա էլի արդեն խնդրի հետ կապված։ Այդի փորձեմ հերթով ասել, եթե ասեմ անհանգստացնող բան չկա, կխափեմ, միանշանակ անհանգստացնող բան բնականաբար Սյունիքում սյունեցիների մոտ ընդհանուր կա։ Հասկանալի է, այդ մարդիկ առնվազն վերջին 25-30 տարին այս վիճակը չի եղել եւ հիմա այս վիճակն է իրանց մոտ եւ բնականաբար այն ինչը հիմա կատարվում է իրանց մոտ կարա այդ անհանգստություն առաջացնի։ Տեղաշարժի հետ կապված ինձ որևէ տեղեկատվություն, որ գետ 1 օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ թվում պարոն Գևորգյանի նշած այդ ճանապարհ հատվածում, որ ցանկացել է անցնի եւ չի կարողացել, այդպիսի ինֆորմացիա ես չունեմ, այսինքն ազատ տեղաշարժը որևէ կերպ չի սահմանափակվել։ Այնտեղ իրենց տեղաշարժը ճիշտ ասած չեմ տեսել, եթե դու կա այդպիսի տեսանյութեր, իսկ ինչ կապված այդ լրագրողի հետ, ես օրինակ վերջերս նաև կարծես թե Ազատություն ռադիոկայանն էր ռեպորտաժեր պատրաստել, կա այնտեղ որոշակի հատված, հա, որ ճանապարհի մի հատվածը հստակության ադրբեջանական վերահսկողության տակ է, ճանապարհի մյուս հատվածը հայկական, եւ տներից մեկը շատ մոտ է գտնվում այդ ճանապարհ հատվածին։ Գուցե ձեր նշած դեպքը հենց այդ ճանապարհ հատվածի է տանն առնչվում եւ այդտեղ էլ անվտանգությունից ելնելով, ես շատ բաներ հիմա այսպես չեմ կարող հրապարակային ասել, բայց դուք վստահ եմ հասկանում եք եւ ձեզ համար էլ այո դժվար, հետո այդ ամեն ինչը այդ գաղտնիության սահմաններում նաեւ հանրությանը տալ, բայց բոլորս էլ հասկանում ենք, չէ՞, որ այդ հատվածում ինչ որ աշխատանքներ տարվում են մեր սահմանապահ զորքերի կողմից, ազգային անվտանգության ծառայության կողմից եւ այլն եւ այլն, եւ բնականաբար այդ ամեն ինչը, այսպես ասեմ, մեր հանրությանը այնքան էլ գուցե հետաքրքիր չլինի, թե այդ կադրում ինչ է երևում, ինչպես է արվում, բայց դա շատ վտանգավոր օրինակ փաստ լինի ոչ հայաստանյան լսարանի համար եւ զուտ այս մասով կարծում եմ, ենթադրում եմ, վստահ չեմ, բայց ենթադրում եմ հենց այդ հատվածն է եղել, այդ մի տունը, որտեղ շատ մոտ է գտնվում այդ անցակետին, իրենք չեն ցանկանում, եւ ես իրենց այդ կողմնակից եմ, իրենց անվտանգությունը պետք է պահպանվի եւ իրենք պետք է մնան իրենց տանը, բայց պետք է հասկանան, որ կադրում գուցե այնպիսի տեսանյութում այնպիսի փաստեր երևա, որոնք պետք չեն Երևան։ Եվ նույնիսկ եմ ասում, այսպիսի դեպքեր ոչ միայն Սյունիքում, ես եւ Արցախում լուսաբանելու ժամանակ եւ նաեւ Տավուշի մարզում հասկանալի էր, որ գյուղում բուն օրինակ Տավուշի սահմանամերձ գյուղերում կարում էր նկարանում անել, բայց երբ արդեն ավելի էր մոտիկանում այդ շփման գծին, բնականաբար որևէ ցուցանակ արգելող բան չկար, բայց հասկանալի պատճառներով բոլորս վստահ եմ, նաև դուք ինչ որ պաշտպանության նախարարության ներկայացուցիչին ինչ որ հարցեր տվել եք, կարող եմ թե չեմ կարող, այսինքն այդ չվնասելու սկզբունքն է բոլորիս մոտ գործել։ Ձեր հարցը, խնդրեմ։